Բարիօր, բարի գալուստ ներ Հայաստան հեռուստաընկերություն։ Երևանում ժամը 17:00-ն է, իրական լուրերի թողարկման ժամն է։ Տաղավարում կաշխատի Սիրակ Օհանյանը։ Կառավարությունը հաստատեց զոհված ինձարայողների ծնողների վերարտադրողական ծախսերը փոխհատուցող ծրագիրը։ Որոշման շրջանակներում տրամադրվող աջակցությունը տարածվում է նաև այն շահառուների վրա, որոնք 2021 թվականի հունվարի 1-ից սկսած օգտվել են վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ փոխնակ մոր դոնորական ձվաբջջի համար դոնորի ծառայություններից։ Մասնակցելիս կամ հակառակորդի շփման գծում մարտական հերթապահություն կամ հատուկ առաջադրանք կամ ծառայական պարտականություններ կատարելիս զոհված զինծառայողների ծնողների վերարտադրողական առողջության աջակցման միջոցառումը հաստատելու մասին հարցազեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, խնդրեմ պարոն Մկրտչյան։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարկելի գործընկերներ, ձեր հաստատմանն է ներկայացում Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողություններին մասնակցելիս կամ հակառակորդի հետ շփման գծում մարտական հերթապահություն կամ հատուկ առաջադրանք կամ ծառայական պարտականությունները իրականացնելիս զոհված կամ մահացած զինծառայողների ծնողներին վերարտադրողական առողջության աջակցության միջոցառումը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, այս նախագծով մենք հնարավորություն կտանք, որպեսի զոհված կամ մահացած զինծառայողների ծնողների վերարտադրողական բուժօգնության ծառայությունները դառնան ավելի նպաստավոր և շահավետ։ Նշեմ, որ գործող կարգավորումներով արդեն իսկ զոհված և մահացած զինծառայողների ծնողներին տրամադրվում են որոշակի սահմանափակ հնարավորություններ օգտվելու անվճար կամ արտոնյալ վերարտադրողական բուժօգնության ծառայություններից, սակայն դրանք ամբողջապես չեն ծածկում ծախսերը, օրինակ չեն ծածկում փոխնակ մոր ծառայությունների, դոնորական ծառայությունների ծախսերը, և կարող եմ նշել, որ այս նախագծի անհրաժեշտությունը նաև բխում է այն հանգամանքից, որ վերջին վերլուծությունները ցույց են տալիս, որ այս պահին բազմաթիվ ծնողներ որոշում են կայացրել նոր զավակներ ունենալ, բայց քանի որ այդ ծառայությունները բավականին թանկ են, դրանք չեն կարողանում իրականացնել իրենց այդ որոշումը, ուստի այս նախագծի ընդունման պարագային, նշված ծառայությունների համար վերին շեմի կիրարկմամբ ծախսերն ամբողջությամբ կիրականացվի պետության կողմից, մասնավորապես փոխնակ մոր ծառայություններից օգտվելու համար պայմանագրով նախատեսված վճարի 100%-ի չափով, բայց ոչ ավել կան 5.5 միլիոն դրամը, և դոնորական ծառայության համար պայմանագրով նախատեսված վճարի 100%-ի չափով, բայց ոչ ավել կան 600,000 դրամը։ Խնդրում եմ հաստատել։ Ես կարծում եմ շատ կարևոր որոշում է, և այս որոշմանը ես ամանորյա ուղերձում իմ գնահատականներ և իմ վերաբերմունք արտահայտել եմ, հիմա չեմ կարծում, թե նորից կրկնելու անհրաժեշտություն կա։ Կառավարությունը որոշում է կայացրել պահեստազորի առաջին խմբում հաշվառված շարքային կրտսեր ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ անցկացնել 3 կամիս ժամկետով 2022 թվականի հունվարի 15-ից մինչև ապրիլի 15-ը։ Վարժական հավաքներին կներգրավվի մինչև 65 քաղաքացի, նրանցից 20-ը բժշկական մասնագիտություններ ունեցող սպայական և 45-ը ինժեներական մասնագիտություններ ունեցող շարքային և կրտսեր ենթասպայական կազմերի պահեստազորայիններ են։ Վարժական հավաքների ապահովման համար հունվարի 15-ից մինչև ապրիլի 15-ը ռազմատրանսպորտային պարտականություններ ունեցող մարմիններից կներգրավի մինչև 45 միավոր տրանսպորտային միջոց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Ղազախստանի նախագահը տեղեկատվություն է փոխանցել երկրում ստեղծված իրավիճակի կարգավորման վերաբերյալ։ Այդ համատեքստում անդրադարձ է կատարվել Ղազախստանում ՀԱՊԿ խաղապարակելության գործունեության ավարտին և զորամիավորումների դուրսբերման գործընթացին։ Միացյալ Նահանգների պետքարտողարությունը մտահոգություն է հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային միջադեպի հետ կապված։ Մենք մտահոգված ենք հայկական և ադրբեջանական ուժերի միջև միջադեպերի մասին հաղորդագրություններով, այս մասին նշված է Միացյալ Նահանգների պետքարտողարության Եվրոպայի և Եվրասիայի հարցերով բյուրոյի Թվիտերի միկրոբլոգում կատարված գրառման մեջ։ Մենք ցավակցություն ենք հայտնում զոհվածների ընտանիքներին և կողմերին լարվածության թուլացման կոչ ենք անում, այդ թվում զորքերի դուրսբերման, սահմանագծման և պահվող անձանց վերադառնալու ճանապարհով, ասված է գրառման մեջ։
Այսօր շապազանց հեշտացել է վարկ ձևակերպելու գործընթացը, ցանկացած անձ կարող է առանց բանկ կամ վարկային կազմակերպություն այցելելու օնլայն վարկ ձևակերպել։ Սա իհարկե հեշտացնում է մարդկանց կյանքը, սակայն այս հանգամանքից օգտվում է նաև հանցավոր հակումներ ունեցող անձինք։ Խարդախությամբ հափշտակում են գումարներ օնլայն վարկ ձևակերպողներից։ Այսօր չափազանց հեշտացել է վարկ ձևակերպելու գործընթացը, ցանկացած անձ կարող է առանց բանկ կամ վարկային կազմակերպություն այցելելու օնլայն վարկ ձևակերպել։ Սա իհարկե հեշտացնում է մարդկանց կյանքը, սակայն այս հանգամանքից օգտվում են նաև հանցավոր հակումներ ունեցող անձինք։ Ընդհանրապես վարկ ձևակերպելու համար հարկավոր են վարկառուի անձնական տվյալները։ Հանցամիտների թիրախը սկզբում հենց քաղաքացիների անձնական տվյալներ հավաքելն է լինում։ Նրանք սկսում են հավաքագրել քաղաքացիների վերաբերյալ տարատեսակ տեղեկատվություններ, ընդհուպ ծննդյան թիվ, բնակության հասցե, անձնագրի վերաբերյալ փաստաթղթեր։ Հավաքագրումը հիմնականում իրականացնում են սոցիալական կայքերի միջոցով։ Սոցիալական կայքերում բացում են տարատեսակ էջեր, որոնք իբրև թե տրամադրում են վարկեր քաղաքացիներին, ընդհուպ նաև նշում են կան այնպիսի էջեր, որոնք նշում են, որ վարկեր են տրամադրում նույնիսկ այն քաղաքացիներին, ովքեր այսպես ասած սև ցուցակում են գրանցված և ճանաչված են ոչ վճարոնակ բանկերի կողմից։ Քաղաքացին հավատալով այս ամենին ուղարկում է իր անձնական տվյալները, ինչից հետո նրա անունով ձևակերպվում է վարկ, բայց նա բնականաբար գումար չի ստանում։ Ձևակերպված վարկի գումարը հափշտակում է խարդախը, իսկ վարկային բեռը մնում է քաղաքացու ուսերին, որը հավատալով ուղարկել էր իր տվյալները։ Այլ եղանակն է, որ հանցավորը օգտվելով այն նրանից, որ քաղաքացիները պատշաճ իրազեկ չեն, թե էլեկտրոնային դրամապանակների միջոցով ինչ գործարքներ հնարավոր է կատարել, վերջիններիս տարբեր ձևով շահագրգռում են գումար վարկեր տրամադրելու մասով, առաջարկում են վերջինիս գնալ այդ կազմակերպություն, գրանցել տարատեսակ հաշիվներ և այդ հաշիվների վերաբերյալ տեղեկատվությունը տրամադրել իրենց, որից հետո ստանալով այդ տեղեկատվությունը նրանք կրկին ձեռնամուխ են լինում հանցավոր ճանապարհով վարկեր ձևակերպելուն, այսինքն կրկին նյութական պարտքի տակ են գցում տվյալ քաղաքացիներին։ Էլեկտրոնային դրամապանակների մասով խաբեության մյուս եղանակն էլ այն է, որ սոցիալական ցանցով քաղաքացու հետ կապվում է իբրև թե էլեկտրոնային դրամապանակի կազմակերպության մի աշխատակից, որը առաջարկում է պրեմիում պլյուս կամ այլ կերպ ասած ստանալ առավել բարձր դաս, ինչը կօգնի վարկեր ձևակերպել կամ ավելի շատ գործարքներ կատարել։ Կրկին պահանջում են տրամադրել անձնական տվյալներ, և նույն եղանակով բանկում կամ վարկային կազմակերպությունում ձևակերպում են վարկը։ Փորձը ցույց է տվել, որ խարդախները հիմնական վարկի գումարը փոխանցում են իրենց բուքմեյքերական հաշիվներին ապականխի կացնում։ Խարդախության մեկ ուրիշ եղանակն էլ հետևյալն է. Հանցամիտը, այսպես ասած, սև ցուցակում գտնվող անձանց առաջարկում է միասին գնալ առևտրի որևէ կենտրոն, քաղաքացու անունով ապառիկ եղանակով գնել որևէ իր։ Նա խոստանում է վաճառել այդ իրը և գումարը տալ քաղաքացուն։ Իրականում նշված իրը վաճառում է չափազանց էժան, գումարը հափշտակում և անհետանում, իսկ լավագույն դեպքում քաղաքացուն տալիս է վաճառված ապրանքի չնչին մասը, սակայն քաղաքացին սկսում է վճարել ապառիկի ողջ գումարը։ Քաղաքացիները պետք է գիտակցեն, որ զերծ մնալու համար այսպիսի հանցագործություններից համար մեկ գլխավոր պայմանն է իրենց անձնական տվյալների չհրապարակելն է, այսինքն այդ էջերի հետ հաղորդակցության ժամանակ նույն Facebook սոցիալական կայքում վերջինիս չտրամադրեն օրինակ անձնագրի պատճեններ, անձնագրի վերաբերյալ ցանկացած բնույթի տեղեկատվություն, վարորդական վկայականների, այսինքն այնպիսի փաստաթղթերի վերաբերյալ տեղեկատվություն, որի միջոցով հնարավոր է հաստատվի վերջինիս անձը և այդ անձի միջոցով գործակներ իրականացվի։ Քանի որ այսօր եթե հանցագործի ձեռքում հայտնվի որևէ անձի անձնագրի պատճե կամ ID քարտի պատճե, նույնականացման քարտի պատճե կամ վարորդական վկայականի պատճե, ապա դա հնարավորություն կտա նրան որոշակի կազմակերպություններում, այդ թվում նաև նորմալ կազմակերպություններում որոշակի գործարքներ իրականացնել, որը կարող է անձին նյութական վնաս պատճառել։
Նշված բոլոր եղանակներով հանցագործությունների փաստերով ոստիկանությունում եւ քնչական կոմիտեում կան հարուցված քրեական գործեր, կամ բացահայտված հանցագործություններ ու պատասխանատվության ենթարկված անձինք, սակայն դեռ կան նաեւ խաբեության գումար հափշտակողներ, ուստի պետք է լինել տեղեկացված։ Հարգելի քաղաքացիներ, զերծ մնացեք կասկածելի անձանց կամ կազմակերպությունների հետ շփումից, մի հավատացեք ու մի ուղարկեք անծանոթներին ձեր անձնական տվյալները։ Համացանցը ողողված է նման կեղծ հայտարարություններով, դրանք փակցված են նաեւ գետնանցումների պատերին ու փողոցների սյուներին։ Ֆինանսական գործարքներ կատարեք միայն կենտրոնական բանկի կողմից վերահսկվող բանկերում ու վարկային կազմակերպություններում։ Եղեք իրազեկված, որ չդառնաք հանցագործության զոհ։ Ինչու է ամանորի խորհուրդը վերջին տարիներին մեզանում վերաիմաստավորվել և վերածվել ավելի շատ ցուցամոլության։ Տոնական սեղանի ճոխությունն ու ուտեստների բազմազանությունը փոխարինելու են եկել ոչ նյութական արժեքներին։ Իսկ իրականում որն է նոր տարին դիմավորելու խորհուրդը, անդրադարձել է իմ գործընկեր Հանի Մնացականյանը։ Հայկական ընտանիքներում նոր տարին դիմավորելու ավանդույթը հատկապես վերջին 20 տարում վերածվել է ավելի շատ ցուցհամոլության և մրցակցության։ Ճոխսեղան ու ճաշատեսակների բազմազանությունը մեր օրերում այնքան են կարևորվել, որ երբեմն դրանք ունենալու համար ոմանք պատրաստ են անգամ պարտքեր կուտակել կամ նույնիսկ դիմել բանկերի օգնությանը։ Տարիներ շարունակ, հատկապես վերջին 20-ամյակում, չգիտես ինչու այդ ավանդույթը վերածվեց ավելի շատ ցուցհամոլության, մրցակցության, ինքնահաստատման, ինչ-որ քայլերի, հա, որոնք իհարկե ընդունելի չեն տոնի, ավանդույթի իրականացման համար։ Թեև Հայաստանում ամանորի հանգստյան օրերը կրճատվել են, բայց անգամ այս ֆոնին ցուցադրելու մղումը, երկար կերուխումերն ու խոզի բդի տոնախմբությունները, տարատեսակ ուտեստների համար մարաթոնյան վազքը մինչև նոր տարի չվերջացավ։ Այս մասին էին վկայում տոներից առաջ ավանդական դարձած սուպերմարկետների հերթերն ու տոնական սեղանին նրբաբլիթ ներկա, տոլման ներկա, բուդ ներկա, աղցաններ ներկա և մնացած բոլոր, վայ ամոթ է չլինի, դրանք բոլորը ներկա։ Էլի անելու են, ինչքան էլ է սպառման ծավալները, որոշակի իմաստով, փոքր տոկոսով, թե նվազի հաշվի առնելով, որ տենց կաշկանդվածություն, վախի մահ կլինի, զգուշավորություն կլինի, բա որ գնանք աշխատենք, չկարողանանք հիանասնենք, ինչևէ 5% օգտագործել լավ բան չի, մենք միշտ էլ ասում ենք, որ աշխատեք, այնքան պահեք, որ ըստ ժամկետների սպառեք, մեր խորհուրդը միշտ եղել է դա, բայց դրա հետ կապված ես իմ ինչեր, վայ վայ, հեսա տեսեք ինչ ծանրագույն ազդեցություն ունենալու, կամ լավը փորձել ասել, կամ վատը փորձել ասել այդ վայվույթ երանգով, իրականում փոփոխություններն այդքան արագ տեղի չեն ունենում։ Բաբկեն Պիպոյանը վստահ էր, որ նախորդ տարիներին հատուկ մեծ քանակությամբ սնունդ գնելու ավանդույթը երբեք էլ չի վերանա։ Իսկ հոգեբանի պնդմամբ սթրեսը հաղթահարելու համար շատակերությամբ զբաղվելը այս պարագայում չի արդարացվում։ Կա հոգեբանության մեջ մի այսպիսի մտայնություն, որ ստրեսը մարդը փորձում է ծածկել, փակել շատակերությամբ։ Այս պարագայում դա չի աշխատում, որովհետև ստրեսը որպես կանոն փակում են քաղցրով։ Այստեղ կա էնդորֆինի պակասի խնդիր, և էնդորֆինը կարելի է լրացնել միայն գլյուկոզայով, ֆրուկտոզայով, այսինքն քաղցրով։ Սա չի վերաբերվում այն ճոխսեղաններին, որի մասին մենք խոսում ենք, այնուամենայնիվ փակել ինչ-որ բան, որը բաց է, կարելի է միայն համարժեք նյութով։ Ներքին դատարկությունը ճոխսեղանով հնարավոր չէ լրացնել, հիշեցնում է հոգեբանը։ Սննդաբանն էլ հորդորում է մտածել առողջ սննդակարգի մասին ոչ միայն տոների ժամանակ ավելորդ քաշ չհավաքելու համար, այլ նաև տոներից հետո և առհասարակ։ Այն մարդիկ, ովքեր իրենց ապրելակերպով չեն մտածում առողջ սննդակարգի մասին, չեն մտածում իրենց քաշի մասին, սնվում են երբ պատահի և ինչով պատահի, և մոռանում են քշերքի այդ ուրեմն հսկիչ դերի մասին, այդ մարդկանց ծիծաղելի այդ տոնական մի քանի օրվա մասին խոսելը, թե ինչպես անեն, որ քաշ չհավաքեն։ Նոր տարին ավելի շատ սպասումների, ավելի շատ նպատակների և երազանքների տոն է, քան ուտելու կամ մրցակցելու կամ ինչ-որ ճոխություն դրսևորելու։ Հին նոր տարին հարմար առի, թե որպեսի մարդ իր ներսը հոգևոր աշխարը վերանայի, իսկ գալիք տարին դիմավորի նոր ավելի մաքուր հոգով, հիշեցնում են փորձագետներն ու մաղթում առողջ և հոգևոր տարի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Անի Մնացականյան, Ժորհով Սեփյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։
Իսկ այժմ համավարակի մասին հունվարի 13-ին ժամը 11-ի դրությամբ հանրապետությունում հաստատվել է կորոնավիրուսի 298 նոր դեպք, կատարվել է 5763 թեստավորում, առողջացել է 111 քաղաքացի, գրանցվել է մահվան 4 դեպք, ընդհանուր կատարվել է 2.625.952 թեստավորում։ Իսկ Արցախում հունվարի 12-ին կատարվել է 125 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 9 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 42 վարակակիր։ Բժիշկները 10 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 23-ինը ծանր։ Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկումը։ ՀԱՊԿ-ի խաղապահ ուժերի բելարուսական զորակազմն ավարտել է իր առաքելությունը Ղազախստանում, հունվարի 13-ին սկսվում է դրա դուրսբերումն այդ երկրից, այս մասին հայտնել է Բելարուսի պաշտպանության նախարարությունից։ Խաղապահ զորակազմի դուրսբերումը սկսվում է այսօր եւ կավարտվի 10 օրվա ընթացքում, նշվում է Բելարուսի պաշտպանական գերատեսչության հաղորդագրության մեջ։ Միջազգային լրահոսի կարևոր դրվագների մասին է պատմում Լուսինե Ղարսյանի ռեպորտաժը։ Ղազախստանի իրադարձությունները Բրյուսելում տեղի ունեցած Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի նիստի ընթացքում չեն քննարկվել։ Այս մասին ասել է Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Գրյուշկոն։ Բրյուսելում տեղի ունեցած Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի նիստը շարունակվել է ավելի քան 4 ժամ։ ՆԱՏՕ-ից ներկա են եղել գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը եւ ներկայացուցիչները դաշնակից անդամ 30 երկրներից։ Ստոլտենբերգը հանդիպման ավարտից հետո հրավիրված մամուլի ասուլիսին դրականեր գնահատել Ռուսաստանի հետ երկխոսության վերաբերյալ սկսումը։ Ղազախստանի իրավապահ մարմիններն ավարտել են հակաահաբեկչական գործողությունը երկրի 17 տարածաշրջաններից 14-ում։ Ինչպես նշել են տեղի լրատվական գործակալությունները, երկրի 3 տարածաշրջաններում հակաահաբեկչական գործողությունները դեռ շարունակվում են։ Ընդ որում Ալմաթի քաղաքում, Ալմաթիի եւ Ժամբիրի մարզերում իրականացվում են ահաբեկիչների եւ այն անձանց բացահայտման եւ ձերբակալման միջոցառումները, որոնք մեղսակից են այլ կարգի հանցավոր գործունեության զանգվածային անկարգությունների շրջանում։ Այսօր այդ մասին հաղորդել է Հանրապետության ազգային անվտանգության կոմիտեի մամուլի ծառայությունը։ Սկսվել է ՀԱՊԿ խաղաղապահների պահպանված սոցիալապես նշանակալի օբյեկտների հանձնումը Ղազախստանի իրավապահ մարմիններին։ Այս մասին այսօր լրագրողներին ասել են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունում։ Հիշեցնենք, որ հունվարի 2-ին Ղազախստանի մի շարք քաղաքներում բողոքի ցույցեր են տեղի ունեցել, որից հետո նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի դիմումի համաձայն ՀԱՊԿ երկրները խաղաղապահներ ուղարկեցին Ղազախստանի Հանրապետություն։ Այսօր Ալմաթիի օդանավակայանում առաջին չվերթն է իրականացվել։ Այդ մասին հաղորդել է Հանրապետության քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Աշխատանքի վերջ սկսվելուց հետո Ալմաթիի օդանավակայանը ժամանել առաջին միջազգային չվերթը Air Astana ավիաընկերության Անտալիա Ալմաթի ուղությամբ։ Արտակարգ դրության ռեժիմի գործողության սկսվելուց ի վեր օդանավակայանը սպասարկել է օդուժի չվերթները, քաղաք հասցնելով ՀԱՊԿ-ի խաղաղապահ զորակազմին, իսկ ավելի ուշ Ալմաթիից տարհանվող Ռուսաստանի քաղաքացի Կալիֆոռնիայի Սան Բերնարդինյո քաղաքի առևտրային տարածքում խոշոր հրդեհ է բռնկվել։ Հրշեջները փորձել են մարել կրակը, որպեսզի այն չտարածվի մոտակա տներում։ Սան Բերնարդինո շրջանի հրշեջ վարչությունը ահազանգին արձագանքել է տեղի ժամանակով ժամը 16:35-ի սահմաններում։ Տեղական լրատվամիջոցների կողմից նկարահանված կադրերը ցույց են տալիս, որ հրդեհը շարունակվում է, քանի որ այն այրել է Ադելանտո քաղաքի առևտրային տարածքի մեծ մասը։ Առայժմ պարզ չէ, թե ինչն է հրդեհի պատճառը։ Արևտրիտան մոտակայքում կային մի քանի բնակելի տներ, որոնք այրվել են։ Ավարտվել է Թուրքիայում կառուցվող 29 կիլոմետրանոց թունելի կառուցումը, այն կմիացնի երկու Սևծովյան նահանգները՝ Տրապիզոնը եւ Գումուշհանեն։ Նշվում է, որ շինարարությունը 2016 թվականի ապրիլին սկսվել է Գումուշհանեի կողմից, իսկ Տրապիզոնի կողմից նույն թվականի օգոստոսից։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։ Եվ թողարկման ավարտին տարօրինակ պահվածքով կնոջ մասին համացանցում տարածված տեսանյութի հերոսուհին ապակյա շշեր է նետում փողոցով անցնող ավտոմեքենաների վրա։ Տիկնոջ արարքը անհասկանալի և միաժամանակ ուշագրավ է։ Կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։
Իսկ այժմ եղանակի մասին հանրապետության տարածքում հունվարի 13-ից 14-ը շրջաների զգալի մասում սպասվում են տեղումներ եւ մառախուղ հունվարի 13-ին լեռնային եւ նախալեռնային 14-ին բոլոր շրջաներում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 15-ը կնվազի 10-ից 12 նիշով։ Այժմի համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկմանը։ Առայժմ